Բարի երեկո, դուք դիտում եք օր լրատվական ծրագրի հիմնական թողարկումը։ Այսօր ժամը 10-ի դրությամբ հայ-ադրբեջանական սահմանին իրադրության փոփոխություն չի արձանագրվել, այս մասին հայտնում են Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախարարությունից։ Ավելի վաղ Հայաստանի պաշտպանության նախարարությունը հայտնել էր, որ երեք որոշակի պարբերականությամբ Ադրբեջանի զինված ուժերի ստորաբաժանումները խախտել են հրադադարի ռեժիմը հայ-ադրբեջանական սահմանի արևելյան ուղղությամբ, կիրառելով հրաձգային զինատեսակներ։ Ժամը 22:30-ի դրությամբ իրադրությունը սահմանին կայուն էր, կրակոցներ չկային։ Գլխավոր շտաբի պետի առաջնագծի վերաբերյալ ներկայացրած իրավիճակից հետո իրադրության որևէ փոփոխություն տեղի չի ունեցել։ Լրագրողների հետ ճեպազրույցում անդրադառնալով հարցին, թե ջերմուկից հաջողվել է արդյոք հեռացնել ադրբեջանական խմբին, ասել է պաշտպանության նախարարության մամլոխոսնակ Արամ Թորոսյանը։ Անդրադառնալով հստակեցնող հարցին, թե հակառակորդի խումբը դեռ շարունակում է շրջափակման մեջ մնալ, նա կրկնել է, որ գլխավոր շտաբի պետի կողմից իրադրության ներկայացումից հետո իրադրության որևէ փոփոխություն չկա։ Դիրքային տարածքային հնարավոր կորուստների մասին հարցինի պատասխան խոսնակն ասել է, որ թե նյութական, թե այլ կորուստների ճշգրտման աշխատանքներ են իրականացվում, այդ աշխատանքների ավարտին պաշտպանության նախարարությունը ամփոփ տեղեկատվություն կտրամադրի։ Միայն վերջնական ճշգրտումից հետո կհրապարակվեն նաև զոհերի անվանացուցակը։ Հայաստանի երրորդ հանրապետությունը սեպտեմբերի 21-ին նշում է անկախության 31-րդ տարեդարձը։ 31 տարի առաջ հայ ժողովուրդը հանրաքվեի միջոցով իր վճռական «այոն» ասաց Հայաստանի անկախությանը։ Հայաստանի չափահաս բնակչության 95%-ի մասնակցության պարագայում ընտրողների 99.5%-ը համաձայն եք, որ Հայաստանի Հանրապետությունը լինի ժողովրդավարական անկախ պետություն ԽՍՀՄ կազմից դուրս հարցին, դրական պատասխան տվեց։ Երկու օր անց, սեպտեմբերի 23-ին, երկրի գերագույն խորհուրդը Հայաստան հռչակեց անկախ ինքնիշխան հանրապետություն։ Նորանկախ Հայաստանի հռչակմամբ սկիզբ դրվեց Հայաստանի երրորդ հանրապետության պատմությանը։ 1991 թվականի նոյեմբերին Լևոն Տեր-Պետրոսյանը ընտրվել է Հայաստանի Հանրապետության առաջին նախագահ։ Հռչակմանը հաջորդ էր ճանաչման գործընթացը։ Հայաստանի Հանրապետության անկախության 31-ամյակի նվիրված միջոցառումները Ադրբեջանի սեպտեմբերի 12-ի լույս 13-ին Հայաստանի դեմ իրականացրած ագրեսիայի պատճառով կառավարությունը հետաձգել է։ Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը Հանրապետության նախագահ Վահագն Խաչատուրյանի, ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանի և բարձրագույն իշխանության ներկայացուցիչների հետ անկախության 31-ամյակի արթիվ այցելել է եռաբլուր զինվորական պանթեոն։ Ծաղիկներ են դրվել սպարապետ Վազգեն Սարգսյանի, Անդրանիկ Օզանյանի շիրիմներին և ծաղկեպսակներ հանուն հայրենիքի կյանքը նվիրաբերած հայորդիների հիշատակը հավերժացնող հուշահամալիրին։ Եռաբլուր զինվորական պանթեոնում այսօր վաղարավոտյան ակցիա են իրականացրել զոհված զինծառայողների ծնողները, նրանք այնտեղ էին, թույլ չտալու, որպեսզի անկախության օրվա տոնի կապակցությամբ Նիկոլ Փաշինյանը այցելի եռաբլուր։ Ակցիայի մասնակից ծնողներին, այդ թվում նաև կանանց, ոստիկանությունը բերման է ենթարկել։ Զոհված զինծառայողների ծնողների և այլ քաղաքացիների վարչական ձերբակալման կապակցությամբ մարդու իրավունքների պաշտպանի աշխատակազմից իրականացվել է արագարձականքում։ Կապ է հաստատվել ոստիկանության համապատասխան բաժիններ վարչական ձերբակալման ենթարկված անձանց իրավունքների իրացումն ապահովելու նպատակով, հաղորդում է ՄԻՊ-ի աշխատակազմը։ Պաշտպանը արձանագրում է, որ ցանկացած դեպքում և հատկապես նման զգայուն և հուզական գերլարված իրավիճակներում ոստիկանության ծառայողները պետք է գործեն խիստ համաչափ և զերծ մնան ֆիզիկական նման ներգործությունից։ Տեղի ունեցածի վերաբերյալ պաշտպանի աշխատակազմում սկսվել է ուսումնասիրություն և դրա շրջանակում պաշտպանը պարզաբանումներ կպահանջի ոստիկանությունից, այդ թվում առանձին ծառայողների գործողությունների վերաբերյալ, ասված է տարածած հաղորդագրության մեջ։ Վարչապետ Փաշինյանը Հայաստանի Հանրապետության անկախության 31-րդ տարեդարձի առիթով շնորհավորական ուղերձը ըղել։ Գնահատելով 1991 թվականին անկախության նաև ասած սերնդի ներդրումը, Փաշինյանը կարևորել է, որ այսօր էլ անկախության ոգուն հավատարի մնալ ոչ միայն խոսքով, այլև գործով։ Այսօր էլ սեպտեմբերի 21-ը և այսօր էլ անկախության հանրաքվեի 1991 թվականի հանրաքվեն տեղի ունեցել, բայց չի ավարտվել,
Եվ անկախության հանրաքվեն տեղի է ունենում այսօր։ Հանուն հայրենիքի իրենց կյանքը տված մերնահատակներն այո են ասել անկախությանը, և շատ կարևոր է, որ նրանց կորստի դառնությունից մեր ծնկները չծալվեն։ Սահմանին աներեր կանգնած զինվորը այո է ասում անկախությանը, և չափազանց կարևոր է, որ նրա այոն իր արձագանքը գտնի ոչ միայն մեր սրտերում, այլև մեր գործերում։ Ամեն օր, ամեն աստծո, պաշտոնյա թե գյուղացի, զինծառայող թե գործարար, ուսուցիչ թե բանվոր, ուզենք թե չուզենք, գիտակցենք թե չգիտակցենք, հանրաքվեի մասնակից ենք, անկախության հանրաքվեի։ Արցախի հանրապետության նախագահ Քարությունյանն ուղերձել Հայաստանի հանրապետության անկախության օրվա արթիվ. Հզոր ծաղկող ու զարգացած հայրենիքը բոլոր հայերի նվիրական երազանքն է մեր Հայաստանում, Արցախում թե Սփյուռքում, և այդ երազանքի շուրջ համախմբումը օրվա հրամայական է ու միակ ճիշտ ուղին այն իրականություն դարձնելու համար մենք այլ ճանապարհ չունենք, մասնավորապես ասված է նախագահի շնորհավորական ուղերձում։ Այսօր կրկին հայակագնաց է նոր լրջագույն մարտահրավերների առջև, որոնք սպառնալիք են հայոց պետականությանը, ազգային ինքնությանն ու ապագային։ Պահը վճռորոշ է բազմադարյա պատմություն ու քաղաքակրթություն ունեցող մեր ժողովրդի և հայոց աշխարհի համար։ Ուրեմն եկեք բոլորս միասին, միակամ ու հաստատակամորեն, լցված հավատով ու իմաստությամբ տեր կանգնենք հայոց անկախ պետականությանը, այն պահենք ամուր ու աներեր հանուն մեր բոլոր նահատակների սուրբ հիշատակի և ապագա սերունների։ Անկախության տոնի առիթով հանդիսապետությամբ հայոց կաթողիկոս Գարեգին II-ի Սուրբ Գրանևանքում կատարվել է հանրապետական մաղթանքի արարողություն։ Միասնական աղոթք է բարձրացվել առաստված հայրենիքի անսասանության, խաղաղ և անվտանգ կյանքի համար։ Արկա զարգացումները վկայում են մեր ժողովուրդը վերստին գոյաբանական հիմնախնդիրների առջև է, վտանգներ են սպառնում Հայաստանի տարածքային ամբողջականության ու անկախ պետականության անվտանգությանը, հայրենի հողում արցախահայության ազատ ու անկախ ապրելու իրավունքին, Լեռնային Ղարաբաղի հիմնահարցի խաղաղ կարգավորմանը։ Մենք այսօր մտահոգ ենք նոր կորուստներով հայ-ադրբեջանական բանակցությունների արդյունքների անորոշությամբ և արձանագրվող հարկադրանքով, հայ-թուրքական երկխոսության հապճեպությամբ։ Հայոց եկեղեցին միշտ եղել է պետականության զորացման նվիրյալը, առաջամարտիկը նրա անսասանության պաշտպանության։ Նույն նախանձախնդրությամբ շարունակելու ենք ջանքեր բերել հայոց անկախ պետականության ամրապնդման կարևոր գործին։ Անկախության տոնին կապակցությամբ Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինը, Բելարուսի նախագահ Ալեքսանդր Լուկաշենկոն, Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնը, ԱՄՆ պետքարտուղար Էնթոնի Բլինքենը, Իրանի նախագահ Էբրահիմ Ռայսին, Ղազախստանի նախագահ Կասիմ Ժոմարտ Տոկաևը, Թուրքմենստանի նախագահ Սերդար Բերդի Մոհամեդովը, Արաբական Միացյալ Էմիրությունների նախագահ Մոհամեդ Բին Զայեդ Ալ-Նահյանը, Շվեյցարիայի նախագահ Իգնացիո Կասիսը և այլ շնորհավորական ուղերձներ են հղել։ Արցախի Հանրապետության ազգային ժողովի խմբակցությունների ղեկավարներն այսօր հանդիպել են Արցախում ռուս խաղաղապահ զորակազմի հրամանատար գեներալ-մայոր Անդրեյ Վոլկովի հետ։ Հանդիպումը հերթականն էր օրակարգային հարցերը արդի մարտահրավերներից բխող։ Արցախի Հանրապետության ազգային ժողովի բոլոր խմբակցությունների նախաձեռնությամբ հերթական հանդիպումն է կայացել Արցախում ռուս խաղաղապահ զորակազմի հրամանատար գեներալ-մայոր Անդրեյ Վոլկովի հետ։ Հանդիպմանը քննարկվել են մի շարք հարցեր, որոնք մտահոգում են հանրությանը։ Վերաբերվում են ընդհանուր մեր տարածաշրջանում անվտանգության, ռուս խաղաղապահների առաքելության, գործնական շրջանակներում եւ նմանատիպ այլ հարցեր։ Հանդիպման օրակարգում եղել են հարցեր, որոնք հիմնականում վերաբերում են ստեղծված իրավիճակին, տարածաշրջանում առկա խնդիրներին և դրանց հետագա զարգացումներին։ Ներկայացվել է Միջանցքի նոր երթուղու անվտանգության հետ կապված որոշ մտահոգություններ, որոնք որ բարձրացել են մեր քաղաքացիները ճանապարհի նոր երթուղու գործարկման պայմանավորված։ Խորհրդարանականները խաղապահների հավաստիացումն են ստացել, որ նոր երթուղու ընթացիկ շինարարական աշխատանքների ավարտի հետ կվերանան նաև առկա խնդիրները։ Հանդիպմանը գեներալ-մայոր Անդրեյ Վոլկովը հավաստիացրել է, որ անվտանգությունը վերահսկվում է ռուս խաղապահների կողմից և շարունակվելու է նույն կերպ։ Արթուր Հարությունյանը անհիմն է համարում շրջանառվող լուրերը, թե ռուս խաղապահների զորակազմը նվազել է Արցախի Հանրապետության տարածքում։ Խոսակցություններն իրականությանը չեն համապատասխանում, նշել է նա։ Խաղապահներն անփոփոխ թվակազմով շարունակում են իրենց առաքելությունը, իսկ նրանց հրամանատարության հետ խորհրդարանականների հանդիպումները կրելու են շարունակական բնույթ։ Վեհանուշ Հովսեփյան, Մերուժան Հայրապետյան, Օր Լարատվական։
Հայաստանի ամտանգության խորհրդի քարտուղար Արմեն Գրիգորյանն ու ՀԱՊԿ գլխավոր քարտուղար Ստանիսլավ Զասի գլխավորած պատվիրակության անդամները քննարկել են սեպտեմբերի 13-ին Հայաստանի սուվերեն տարածքի նկատմամբ սանձազերծված ադրբեջանական լայնածավալ ագրեսիա հետևանքով ստեղծված իրավիճակը։ Ինչպես տեղեկացնում է ամտանգության խորհրդին գրասենյակը, Արմեն Գրիգորյանը վերաստատել է Հայաստանի դիրքորոշումն առ այն, որ ադրբեջանական զորքեր նոր առաջ պետք է դուրս գան Հայաստանի օկուպացված տարածքներից և Հայաստանի Հանրապետությունը իրեն հասու բոլոր միջոցներով պաշտպանելու է իր տարածքային ամբողջականությունը, անկախությունն ու ինքնիշխանությունը։ Քննարկվել են ՀԱՊԿ պատվիրակության օրակարգի հետ կապված հարցեր։ Արմեն Գրիգորյանը ներկայացրել է նաև ՀԱՊԿ-ի վերաբերյալ Հայաստանում տիրող հանրային տրամադրությունները։ Նախագահային առընթեր սահմանադրական բարեփոխումների մասնագիտական հանձնաժողովը տեղեկացնում է, որ Արցախի Հանրապետության Սահմանադրության նախագիծը դրված է հանրային քննարկման Հանրապետության իրավական տեղեկատվական arlexis.am համակարգում։ Արցախի Հանրապետության Սահմանադրության նախագծի վերաբերյալ առաջարկությունները դրանց հիմնավորումներով մինչև սույն թվականի սեպտեմբերի 30-ի ժամը 18-ը կարող են ներկայացվել նախագահային առընթեր Սահմանադրական բարեփոխումների մասնագիտական հանձնաժողովին const.com/gov.nkr.am էլեկտրոնային հասցեով։ Տեղեկությունների համար զանգահարել 047-94-2564 կամ 047-95-33-41 հեռախոսահամարներով։ Միջազգային իրավական հարցերով Հայաստանի Հանրապետության ներկայացուցիչ Չին Գրասենյակը սեպտեմբերի 19-ին Հայաստանի անունից արդարադատության միջազգային դատարաններ փոխանցել նամակ Ադրբեջանի կողմից դատարանի համապատասխան որոշման շարունակական խախտումների մասին ներկայացնելով Ադրբեջանի կողմից հայ ռազմագերիների նկատմամբ բռնության և զոհված հայ զինծառայողների բղծման հետագա ապացույցներ։ Միջազգային իրավական հարցերով Հայաստանի ներկայացուցիչ Չին Գրասենյակը տարածած հաղորդագրությամբ մասնավորապես տեղեկացրել է։ Սեպտեմբերի 19-ին միջազգային իրավական հարցերով Հայաստանի Հանրապետության ներկայացուցիչ Չին Գրասենյակը արդարադատության միջազգային դատարանին փոխանցել նամակ Ադրբեջանի կողմից ռասայական խտրականության բոլոր ձևերի վերացման միջազգային կոնվենցիայի շրջանակներում քնդվող Հայաստանն ընդդեմ Ադրբեջանի գործով դատարանի 2021 թվականի դեկտեմբերի 7-ի միջանկյալ միջոց կիրառելու մասին որոշման շարունակական խախտումների մասին ներկայացնելով Ադրբեջանի կողմից հայ ռազմագերիների նկատմամբ բռնության և զոհված հայ զինծառայողների բղծման հետագա ապացույցներ ներառյալ Ադրբեջանի տիրապետության տակ խոշտանգումների և սպանության ենթարկված հայ ռազմագերի Դավիթ Գիշյանի մասին տեղեկությունը։ Գրասենյակը դատարանին է ներկայացրել նաև Ադրբեջանում հակահայկական համատարած ատելության պատկերավոր օրինակներ, կրկնելով իր հրատապ խնդրանքը դատարանին միջանկյալ միջոց կիրառելու մասին որոշումը փոփոխության ենթարկելու մասին։ Ադրբեջանական կողմի վարած հայատյաց քաղաքականությունը չի վրիպել նաև միջազգային կառույցների ուշադրությունից, որոշ դեպքերում անգամ մատնացույց են անում կատարվածի մեջ թուրքական ձեռագիրը և հանցանքների այդ ամբողջությունը բնութագրում են մեկ բառով՝ ցեղասպանություն։ Լեմկինի անվան ցեղասպանության կանխարգելման ինստիտուտը խստորեն դատապարտել է ադրբեջանցիների կողմից Հայաստանի դեմ Ադրբեջանի վերջին ագրեսիայի ժամանակ հայ զինվորականների, հատկապես հայկական զինվորական և բժշկական կորպուսում ծառայող կանանց նկատմամբ իրականացված վայրագությունները։ Ինստիտուտը հայտարարությամբ կոչ է արել աշխարհի կառավարություններին դատապարտել Ադրբեջանին և միջազգային լրատվամիջոցներին կոչ անել հավաստիորեն լուսաբանել ահաբեկչական արշավը։ Հեղինակները նշում են, որ Ադրբեջանի կողմից իր հանցագործությունների շարունակական ժխտման և միջազգային դատապարտման բացակայության պատճառով ներկայում հնարավոր չէ որևէ հետաքննություն իրականացնել, ուստի միջազգային հանրությանը կոչ է արվում շտապհետաքննել բոլոր ներկա և անցյալ վայրագությունները։ Այս տեսանյութերը հիշեցնում են Սիրիայում և Իրաքում էթնիկ ու կրոնական փոքրամասնությունների դեմ իսլամական պետության կիրառած մարտավարությունը։ Եթե որևէ մեկը կարծում է, որ այս վայրագությունները առանձին դեպքեր են, Լեմկինի ինստիտուտը ցանկանում է մատնանշել ահաբեկչական օրինաչափությունը, որը կապում է այդ վայրագությունները Ադրբեջանում, Թուրքիայում և գորշ գայլեր ահաբեկչական կազմակերպության հակահայկական քաղաքականության հետ, նշվում է հայտարարության մեջ։ Լեմկինի ինստիտուտը կարծում է, որ Ադրբեջանը ՆԱՏՕ-ի անդամ Թուրքիայի լիակատար
աջակցությամբ հայերի դեմ ցեղասպանություն է իրականացնում։ Նման իրավիճակում Արևմուտքի կոչերը Հայաստանին, Ադրբեջանի եւ Թուրքիայի հետ բանակցել Արցախի կարգավիճակի Սյունիքով անցնող Միջանցկի եւ Հայաստանի Հանրապետությունում ադրբեջանցիների կողմից օկուպացված տարածքների շուրջ անհերատես են եւ վտանգավոր։ Կառավարությունները, կազմակերպությունները, ընկերությունները եւ հաստատությունները, որոնք շարունակում են աջակցել այս պետություններին, մեղսակից են եւ կշարունակեն մեղսակից լինել այս դաժան հանցագործություններին, եթե նրանք չփոխեն իրենց կուրսը եւ ակտիվորեն չպայքարեն անպատժելիության դեմ, ասված է ցեղասպանության կանխարգելման ինստիտուտի եզրակացության մեջ։ Հայաստանի արտաքին գործերի նախարար Արարատ Միրզոյանը Նյու Յորքում հանդիպել է ԵԱԿ Միսկի խմբի ամերիկացի ամենախագահ Հարավային Կովկասի բանակցություններում ամենահատուկ ներկայացուցիչ Ֆիլիպ Ռիքերի հետ։ Միրզոյանը Թվիտերի իր էջում հուսանեկարը հրապարակել գրելով. Կովկասում բանակցությունների գծով ավագ խորհրդական Ֆիլիպ Ռիքերի հետ երեկվա հանդիպումից հետո հանդիպման մանրամասները չեն հաղորդվում։ Կոնգրեսական Ֆրանկ Փալոնը ԱՄՆ կոնգրեսի ներկայացուցիչների պալատի նախագահ Նենսի Փելոսին եւ միջազգային իրավական հարցերով Հայաստանի ներկայացուցիչ Եղիշե Կիրակոսյանը քննարկել են Ադրբեջանի ագրեսիան։ Հանդիպել են Եղիշե Կիրակոսյանի խոսնակ Փելոսի եւ հայկական հանձնախմբի մյուս անդամների հետ։ Քննարկել են Ադրբեջանի կողմից մարդու իրավունքների սարսափելի խախտումները եւ Հայաստանի ջանքերը արդարադատության միջազգային դատարանում եւ մարդու իրավունքների եվրոպական դատարանում, գրել է Փալոնը։ Մեկ այլ գրառմամբ նա հայտնել է, որ Կապիտոլիումում զրուցել է Արցախի արտաքին գործերի նախարար Դավիթ Բաբայանի հետ։ Մենք քննարկել ենք Ադրբեջանի հարձակումների հետևանքով Արցախում առաջացած հումանիտար մասշտաբային ճգնաժամը եւ ադրբեջանական հետագա ագրեսիայից խոցելի հայ բնակչության պաշտպանության անհրաժեշտությունը, գրել է Փալոնը։ Ռուսաստանի Դաշնության նախագահ Պուտինը մասնակի զորավակի մասին հրամանագիր է ստորագրել, հաղորդում է ՌԻԱ Նովոստին։ Ռուսաստանը նրա ինքնիշխանությունն ու ամբողջականությունը պաշտպանելու համար անհրաժեշտ է համարում աջակցել մասնակի մոբիլիզացիա անցկացնելու առաջարկին։ Զորակոչի կենթարկվեն միայն ռեզերվում գտնվող քաղաքացիները։ Նրանք լրացուցիչ վերապատրաստում կանցնեն, հաշվի առնելով հատուկ գործողության փորձը։ Այսօրվանից կմեկնարկեն զորահավաքային աշխատանքները։ Արևմուտքը հատել է բոլոր սահմանները, անպատասխան քաղաքական գործիչները խոսում են Ուկրաինային հարձակողական զենքի մատակարարման Ռուսաստանի դեմ ռազմական հարվածների մասին։ Արևմտյան երկրները Կիևին մղում են ռազմական գործողությունները Ռուսաստանի տարածք տեղափոխելու համար, ասել է Պուտինը եւ ընդգծել, որ Ռուսաստանն օգտագործելու է բոլոր արկամիջոցները երկրի տարածքային ամբողջականությունը պաշտպանելու համար, եւ դա բլեֆ չէ։ ԱՄՆ նախագահ Ջո Բայդենը Հայաստանում ԱՄՆ դեսպան Լին Թրեյսին առաջարկել է Ռուսաստանում ԱՄՆ դեսպանի պաշտոնում, այս մասին հաղորդում է ՌԻԱ Նովոստին։ Դեսպանները հաստատվում են Սենատի կողմից հանրային լսումներով եւ պետք է համաձայնեցվեն ընդունող երկրի հետ։ Ռուսաստանում ԱՄՆ նախկին դեսպան Ջոն Սալիվանը վերջերս ավարտել է գրեթե 3 տարվա առաքելությունը հիվանդության եւ կնոջ մահվան պատճառով։ Թրեյսին կլինի պատմության մեջ առաջին կինը, ով կզբաղեցնի ԱՄՆ դեսպանի պաշտոնը Ռուսաստանում։ Նա տիրապետում է ռուսերենին եւ արդեն աշխատել է Մոսկվայում 2014-ից 17 թվականներին, ծառայելով որպես դիվանագիտական առաքելության ղեկավարի տեղակալ։ Սեպտեմբերի 21-ը կրկնակի խորհրդանշական դարձավ Արցախի Պետական համալսարանի առաջին կուրսեցիների համար։ Ավանդական երթման արարողության համար օրն ընտրել են հենց այն տրամաբանությամբ, որ այսօր էլ արդիական է մնում անկախությունը պաշտպանելու արդեն 31-ամյակը բոլորած պետականությունը զարգացնելու և ամրացնելու հրամայականը։ Առաջին կուրսեցիների երթման արարողությունը ավանդույթի համաձայն կազմակերպվում է զոհված ուսանող ազատամարտիկների հուշարձանի մոտ։ Օրվա խորհուրդն ու ասելիքը ամբողջացնում են իրենց զոհված ընկերների հիշատակի առաջ։ Արցախյան առաջին պատերազմը կիսատ թողեց 72, ապրիլյան պատերազմը 3, իսկ 44-օրյա պատերազմը 26 ուսանողի երազանք, հիշում են անուն առանուն։ Առաջին կուրսեցիները երթվում են հավատարի մնալ իրենց ավագ ընկերների առաքելությանը, ուսման մեջ ցուցաբերել բարձր առաջադիմություն և համասանում ձեռք բերած գիտելիքներն ու փորձը կիրառել միմիայն հանուն Սուրբ Հայրենիքի բարգավաճման։ Երթման արարողության օրը պատահական չեն ընտրել։ Հայաստանի 3-րդ հանրապետության անկախության օրը ուսանողների համար նշանավորվել է ազգային եւ համամարտկային արժեքների պահպանման, գիտելիքների ձեռքբերման ու հանուն հայրենիքի ծառայելու պարտավորվածության խոստմամբ։ Հպարտ ենք, որ Արցախի հանրապետության քաղաքացիներն ենք
եւ միաժամանակ մեր պատմության պաշտպանները։ Մեր ազատագրված հայրենիքի պետական դրոշն ու պատիվը բարձր պահելու պատրաստակամությամբ երդվում ենք։ Երդվում ենք։ Մայր բուհը 2021-2022 ուսումնական տարում թողարկել է 500 շրջանավարտ, նոր ուսումնականում իր դռներն է բացել 450-ի առաջ, նրանցից 274-ը բակալավրի առկա ուսուցման համակարգի ուսանողներ են։ Ընդունվել եմ պետական համալսարանի իրավագիտության ֆակուլտետ, ակնկալիքներս են ստեղծել պետական կուր համակարգ, մասնակցել դրան, իմ ներգրավածություն ունենալ այդ ամենի մեջ։ Պարտավոր ենք մեզ տրված գիտելիքներով կրթել մեր սերունդներին և ինքներս լինել կրթված, քանի որ մեր ազգի պահպանման միակ միջոցը կրթված սերունդ ունենալն է։ Իսկ կրթված սերունդ ունենալու արդյունքում համատեղ ուժերով հնարավոր կլինի հաղթահարել պետականության ու անկախության առջև ծառացած խնդիրները, համոզված է պետական նախարարը։ Այն կրթությունը, որը պետք է ստանաք Արցախի պետական համալսարանում, արժեքահեն կրթություն է։ Արժեքահեն, որովհետև հանուն անկախության, հանուն ազատության և հանուն մեր ազատամարտիկների նվիրման ու արժեքների ու գաղափարների դուք պատրաստ եք կրթություն ստանալ և շարունակել այս ընտրված ճանապարհը։ Առավել բարձր միավորներ հավաքած ուսանողները ստուգման գրքույկները և ուսանողական տոմսերը ստացել են հենց տեղում, նրան շնորհավորել է նաև նախարար Անահիտ Հակոբյանը։ Ես ևս միանում եմ բոլոր շնորհավորանքներին, շնորհավորում եմ ձեզ ձեր համար այսօրվա անչափ կարևոր արարողության կապակցությամբ, ինչպես և Հայաստանի Հանրապետության երրորդ Հանրապետության անկախության օրվա կապակցությամբ։ Լինել ինքնավստահ և հավատալ սեփական ուժերին, Ռուբեն Վարդանյանը հաջողության հասնելու իր տեղատոմսն է ներկայացնում։ Դպրոց ավարտելով դու մտնում ես այս աշխարհ հույսերով, որ ամեն ինչ քո առջև բաց է։ Հավատացեք, որ տենց է, ձեր առջև ամեն ինչ բաց է, ձեր ձեռքերի մեջ է ձեր ապագան, և ես ուզում ձեզ ցանկանամ, որ դուք կյանքում չհաստապեք, կյանքում չզգաք, որ դուք ինչ-որ բան չեք կարանեք, ամեն ինչ հնարավոր է։ Մայր բուհը նոր ուսումնականից գործում է հիմնանորոգված մասնաշենքում, աստիճանաբար ընդլայնվում են նաև հնարավորությունները, շուտով կգործի օտար լեզուների ուսուցման կենտրոնը։ Անի Ավանեսյան, Մերուժան Հայրապետյան, Օրլեատվական։ Հայասեր Հովսեփյանն այսօր կդառնար 33 տարեկան, բանաստեղծ էր, ուսուցիչ, լավ ընկեր։ Երբ հայրենի ինքը վտանգվեց, դարձավ զինվոր, մարտիրոսվեց 44-օրյա պատերազմի ավարտին մարտունու մատույցներում։ Հերթական տարեդարձ ընկերները յուրովի են նշանավորել, ներկայացնելով հայասերի իրենց ջանքերով հավաքված և տպագրված գիրքը։ Ճշմարիտ բանաստեղծության ծնունդն ինձ համար մեծագույն հաղթանակ է։ Երբևէ որևէ մրցույթում հաղթել ես այնքան կարևոր չեմ համարել, որքան թեկուզ և բանաստեղծական մեկ ճշմարիտ տողի հայտնաբերումը։ Լռության փոխարեն այսպես է կոչվում երջանկահիշատակ բանաստեղծ Հայասեր Հովսեփյանի ստեղծագործությունների ժողովածուն։ Այն լույս է տեսել Հայասերի ծննդյան օրվա կապակցությամբ, ընկերների նախաձեռնությամբ։ Սեպտեմբերի 16-ին Հայասեր Հովսեփյանը կդառնար 33 տարեկան։ Իրենց տնից ինչքան կարողացել ենք, վերցրել ենք նրան օդ հատետրերը, պատերազմի ժամանակ թղթի վրա գրած նրա բանաստեղծությունները, նույնիսկ նրա սիրտս երկերի մեջ ժողոված ունեմ վերցրելու, զտեղել եմ գրքում, որպեսզի նրա ամբողջական ժառանգությունը ներկայացնենք գրքի տեսքով։ 2016 թվականից Հայասերն անդամակցում էր Արցախի գրողների միությանը, հայոց լեզու և գրականություն է դասավանդել Մարտունու շրջանի ծովատեղի, այնուհետև Քաշաթաղի շրջանի Աղաձորի դպրոցում, էությամբ համեստ էր, գրչով համարձակ, իսկ խառնվածքով կատակասեր, ասում են գործընկերները։ Մենք գիտենք, որ արևմտյան հայերենը դժվար է, չէ՞, ընկալվում աշակերտների կողմից, բայց Հայասերը կարողացել է այդ բանաստեղծության կորիզը, հիմքը այնպես ներկայացնել, որ նրանք լրիվ ընկալելով կարողանան սիրել նաև արևմտահայ բանաստեղծությունը։ Հայասերը Էդուարդ և Արլետա Հովսեփյանների որդին է, ծնունդով Խնուշինա գյուղից։ Վլադիմիր Դոլուխանյանը Հայասերին ճանաչում է մանկուց, ասում է, եթե մի բան պիտի աներ, ուրեմն անում էր լավ, այլապես դա իրենը չէր։ Փորձենք որևէ կերպ նմանվել Հայասեր Հովսեփյաններին, լինել ազնիվ, նախ առաջին ինքներս մեզ հետ, մեր շրջապատի հետ, առօրյա խնդիրների հետ, լինեն դրանք ծանր խնդիրներ, ինչպիսին օրինակ պատերազմներ, տնտեսական հարցեր,
մարդկային փոխհարաբերությունների բնագավառ։ Լռության փոխարեն գիրքը բանաստեղծ Հայասեր Հովսեփյանի թողած միակ ժառանգությունն է։ Ապրել է 31 տարի, նահատակվել 2020 թվականի նոյեմբերի 8-ին Մարտունու մատույցներում։ Հայասերը կյանքով ու գործունեությամբ հավատարիմ էր իր գրչին, նկատում է Նանար Պողոսյանը։ Որքան ցավի օր է, նույնքան էլ հպարտության ապրումների օր է։ Եվ ուզում եմ ասել, որ իրոք Արցախը հող չէ, Արցախը հայրենիք է, որ հունցված է հերոս զավակների, հայասերների չլերդացող արյամբ, խոսող, հրամայող արյամբ։ Եվ հենց դրա համար էլ մենք պետք է ապրենք այստեղ, որովհետև մենք հայասերին և մեր անմահ հերոսներին հայրենիք ենք պարտք։ Հայասեր Հովսեփյանը գրականություն է բերել խրամատային կյանքը, ասում է գրողների միության ներկայացուցիչը։ Հայրենիքին, հայդեպրությանն ու գրականության մատուցած ծառայությունների համար հայասերը հետմահու պարգևատրվել է գրողների միության Գրիգոր Նարեկացի բարձրագույն մեդալով։ Հայասեր Հովսեփյանը մեծ աշխատանք է կատարել ապագա սերունդների համար։ Նա վերցանել է Խնոշինակի մեծ տոհմածառը՝ ճյուղ առ ճյուղ, գերդաստան առ գերդաստան։ Նյութեր է հավաքագրել, նույնիսկ հեռախոսով կապեր է ունեցել Ռուսաստանի Դաշնության կամ տարբեր երկրներում ապրող հայերի, հայրենակիցների, խնոշինակցիների արմատներով հետ, և նրանցից վերցրել է ամեն մի տեղեկություն, որ կարող է օգտակար լինել տոհմաբանության համար, եթե ընթերցողը կարդա այդ բաժինը, ամեն ինչ կհասկանա, նույնիսկ կողքի գյուղերի մասին է խնոշինակ, սոս գյուղերի մասին է ինքը նյութեր հավաքել, շատ մեծ աշխատանք է կատարել։ Հայասեր Հովսեփյանը գրչով ու զենքով ժխտել է պատերազմը, մահին հաղթելով խաղաղության ուղերձը հղում ընթերցողին։ Նարեկ Սահակյան, Արտավազդ Գրիգորյան, օրլրատվական։ Բարի Արցախ նախագծի հերթական կանգառը Մարտակերտի շրջանի Զագրիկը գյուղում էր։ Նախաձեռնությունը նույն գաղափարի շուրջ է համախմբել 5-ից հազարավոր կիլոմետրեր հեռու ապրող մարդկանց։ Նրանց ուշադրության կենտրոնում Արցախում ապրող երեխաներն են։ Զագլիկում բացվեց նախաձեռնության ջանքերով կառուցված հերթական խաղահրապարակը, խոստանում են ոչ վերջինը։ Գյուղի կենտրոնում վիթխարի կաղնուշվակի ներքո է կառուցվել խաղահրապարակը։ Զագլիկի փոքրիկների երազանքն ի կատարածվեց Բարի Արցախ նախագծի շրջանակում։ Խաղահրապարակի բացմանը ներկայ են նաև Մարտակերտի շրջվարշակազմի ղեկավարն ու նախագծի համահիմնադիրները։ Ամեն ինչ սկսվեց ինստագրամյան արցախյան խմբից։ Հեղինակը, Յաշա Պետրոսյանը, մտահղացումը ներկայացրեց բաժանորդներին։ Բարի մարդկանց արձագանքները չուշացան։ Արդյունքում ընթացիկ տարվա հունվարից առ այսօր Արցախի 4 գյուղական համայնքում մանկական խաղահրապարակներ են շահագործման հանձնել։ Այն մարդիկ, որ մեզ դավիրատ են անում, մեր պրոյեկտին Բարի Արցախ դավիրատ են անում, դե այդ մարդիկ, այդ մարդ փող ընկարկում, հավաքում է այդ փողերը և այդ հրապարակներն դինում։ Խաղահրապարակն այսուհետ համախմբելու է Զագլիկի երեխաներին, մինչ այդ գյուղի փոքրիկները ժամանցի վայր չունեին։ Կրսերներից ոչ պակաս ուրախացել են ավակները, ասում են երեխաները վերջապես իրենց խաղերը կազմակերպելու տեղ կունենան։ Դե հիմա մեծ ուրախ ենք, որպես հենց խաղահրապարակը բերել, մեր երեխեք խաղն անում, ուրախ ենք, շատ-շատ։ Միայն սպասում ենք խաղաղությունն, ուրիշ ոչ մի բան։ Անկախ իրավիճակից ու հանգամանքներից փոքրիկները պետք է վայելեն իրենց մանկությունը, համայնքի ղեկավարի համոզմունքն է։ Մանկական այս խաղահրապարակի բացումով, սակայն, չի կարելի համարել, որ գյուղում երեխաների հետ կապված խնդիրները լուծվել են։ Ունենք նախադպրոցական 35 երեխա, բայց չունենք մանկապարտեզ, ուստի կխնդրենք մեր ղեկավարությանը, եթե հնարավորություն լինի, հնարավորության սահմանում մեր գյուղի համար կառուցեն մի մանկապարտեզ։ Թե երբ Զագլիկը կունենա նախադպրոցական հաստատություն, դեռ պարզ չէ, բայց այն, որ Բարի Արցախ նախագծի հեղինակները շարունակելու են իրենց առաքելությունն Արցախում, վստահեցնում են։ Չնայած ցանր ժամանակներ ենք ապրում, բայց երբեք չպետք է անտեսել երեխաների իրավունքները։ Սա նախագծի համահիմնադիրներից Գայանե Դավթյանի տեսակետն է։ Мы не знаем, что дальше будет с нашими детьми, но на сегодняшний день. Մենք չգիտենք ինչ ապագա է սպասվում մեր երեխաներին, բայց այսօր եթե հնարավորություն ունենք նրանց օրը տոնի վերածելու, ապա պետք է իրականացնել։ Անկախ իրավիճակից ու հանգամանքներից մենք մեր նախագծով շարունակելու ենք Արցախի կողքին լինել։ Мы продолжаем дальше. Վերջինին նամսվա ընթացքում Բարի Արցախ նախագծի շրջանակում մանկական խաղահրապարակներ են բացվել եւս 3 գյուղական համայնքում՝ Նախճեվանիկում, Լուսաձորում եւ Հաթերքում։ Հաջորդ նվերի հասցեատերերը Խնածախի մանուկներն են լինելու։ Գենադի Երեմյան, Դավիթ Հակոբյան, օրլարատվական։ Ավարտվել է մայրաքաղաքի Ստեփան Շահումյանի անվան մարզադաշտում 4 օր առաջ մեկնարկած Լեռնային Արցախի ներակումբային առաջնությունը։ Այսօր ամփոփվել են մրցաշարի արդյունքները։ Ենթախմբերում առաջին տեղ գրաված 3 թիմը պարգևատրվել են դիպլոմներով և գավաթով։
Լեռնային Արցախի ֆուտբոլային թիմերի միջև ներքին առաջնությանը մասնակցել է 130 մարզիկ 12 թիմի կազմում։ Մրցաշարն անցկացվել է 3 տարիքային խմբով, յուրաքանչյուրում 4 թիմ։ Ենթախմբերում առաջուտը գրաված թիմերը իհարկե պարգևատրվեցին լոմներով եւ գավաթներով։ Սակայն այստեղ պարտողներ չկան, երեխաների համար մասնակցությունները գլխավորը 4 օր անընդմեջ, օրական 8 խաղ։ Եվ սա արդեն մեծ հաճույք է։ Հետագայում կազմակերպիչները մտադիր են մրցաշարն անցկացնել նաև հանրապետական մասշտաբով, որպեսզի ավելի շատ մարզիկներ ներգրավեն խաղերին։ Նման առաջնությունները կարևոր են նաև լավագույն խաղացողներին հայտնաբերելու առումով։ Հայաստանի Հանրապետությունը մասնակցող թիմերի համար հավաքականի կազմը ներգրկելու, ընտրելու երեխաներին, ովքեր արդեն մասնակցել են Հայաստանի առաջնության։ Այս մրցաշարի նպատակը դա է։ Այս առաջնությունը կօգնի մեր մանկապատանեական թիմերին, որպեսզի ավելի փորձառու ֆուտբոլիստներ դառնան։ Մարզավիճակում լինելու համար հա կարևոր էին, մենք միշտ այս առաջնությունում գրավում ենք առաջին տեղը։ Վաղը մեկնարկում է Հայաստանի Հանրապետության ֆուտբոլի բաց առաջնությունը, որին բոլոր տարիքային խմբերում նաև աղջիկների թիմով մասնակցելու են նաև մեր ֆուտբոլիստները։ Գոհար Ռուստամյան, Դավիթ Հակոբյան, Օր լրատվական։ Արցախի Հանրապետության սոցիալական զարգացման և միգրացիայի նախարարությունը հայտնում է, որ սկսված է պետական կենսաթոշակների վճարման գործընթացը։ Պետական կենսաթոշակները կվճարվեն մինչև սեպտեմբերի 26-ը ներառյալ։ Դուք դիտում եք Օր ծրագրի հիմնական թողարկումը, բարի գիշեր։